Բարև ձեզ, շողակաթ հեռուստաընկերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է և մենք շարունակում ենք քննարկել մեր գիտությանը կրթությանը վերաբերող տարբեր խնդիրներ։ Այսօր տաղավարում հյուրընկալել ենք գիտուժնախաձեռնության անդամ, ռոբոմարտ ընկերության համահիմնադիր Տիգրան Շահվերդյանին։ Տիգրան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Տիգրան, մենք տարվա ընթացքում ինչպես էլ չլինի, այդպես մի երկու-երեք անգամ հանդիպում ենք այս մեր հաղորդման շրջանակում և քննարկում գիտության զարգացման, հա, տեմպերը, առաջընթացը, խնդիրները տվյալ փուլում։ Ես որքան հասկանում եմ, փորձում ենք պարզել այն գործընթացը, որի առաքելությամբ ստեղծվել է գիտուժնախաձեռնությունը, և պարբերաբար այստեղ հանդիպում ենք գիտուժի անդամների հետ։ Եկե ես որքան հասկանում եմ այս պահին, հա, գիտուժի հայտարարություններից, հա, այդպես հարցազրույցներից, ամենատարակուսելի բանը գիտության համար հատկացված գումարների, բյուջեով նախատեսված գումարների թերակատարումն է, այո։ Դա ոնց որ ցուցանիշներից մեկն է, այսինքն այն խնդիրները, որ իրականում կան, ու ավելի տարակուսելի երևի հենց խնդիրներն են, հա, բուն, որից դա նաև բխում է։ Տեսեք, նախ պաշխվածությունը այդ բյուջե, նախ ընդհանուր ծավալը իրականում շատ քիչ է, և առաջները, թե իրականում բյուջեն չի, իրականում դա պետք է խնդիրներ լուծելու համար, բայց խնդիրները չեն կարողանում ձևակերպել, հա, մեր պետական ապարատը, պետական համակարգը, որոշում կայացնողները չեն կարողանում այդ խնդիրները ձևակերպել այնպես, որ կարողանան ավելի շատ հատկացումներ անել։ Եվ դա երևում է նաև այդ, այնօրինակ վերցնենք այս տարվա հատկացված բյուջեն, հա, մոտավորապես հատկացվել է 40 միլիարդ դրամ, բայց այդ ամեն ինչի մեջ այդ երկու ոնց որ պետական մարմինների բյուջեների գումարն է, հա, մեկը Բարձրագույն և գիտության կոմիտեի, որը գտնվում է կրթության, գիտության, սպորտի մշակույթի նախարարության մեջ, մյուսը ռազմաշնորհվելության կոմիտեի պաշտպանական ԳՀՊԿ աշխատանքների բյուջենը, որը գտնվում է ԲՏԱ նախարարության մեջ։ Հիմա առաջինը գրեթե ամբողջությամբ իր ծրագրերը բխում են ֆունդամենտալ հետազոտությունների լոգիկայից, հա, իրանք ասում են, եթե կարող եք լավ հետազոտություններ անել, տպագրվել, հա, մենք դա կֆինանսավորենք, դրա համար սարքավորումներ կգնենք, մի փոքր չնչին մաս ունեն ինչ-որ կիրառական հետազոտությունների համար, բայց դա ընդհանուր իրանց բյուջեի մեջ շատ փոքր մաս է կազմում։ Տիգրան, ես կներեք, որ ընդհատում եմ, դուք նկատի ունեք այդ կոնստրուկտուրա-փորձարարական, հա, հետազոտությունների համար հատկացված գումարը, որը փոքր է ինքը, և եթե նույնիսկ ամբողջությամբ, հա, թերակատարեցեք, եթե ոչ մի կոպեկ չէ, դա անցած տարվա մասին եք խոսում, ես ուզում էի որ ծր խնդրից խոսար, որը ցույց տար, թե ինչի ասենք անցած տարի հավանաբար դա թերակատարվում, հա։ Հա, շատ շարունակեք, ես ընդհանրապես ուզում եի ասել, որ եթե այդ հատվածը նույնիսկ ոչինչ չտայի, ոչ մի լումա չտային, հա, դա ամբողջ մեծ թերակատարումը դի չէր լինի։ Համաձայն եմ, այդտեղ կա երկրորդ կոմպոնենտը, թե ինչու այդքան շատ թերակատարումը, այդտեղ ամբողջական պատասխան չունենք, ընդհանրություններ կարելի է անել, բայց ես ագամ դրան, հա, եթե ոնց որ ուզում եմ ոնց որ փորձեմ բացատրել, թե ինչու ենք այս իրավիճակի առջև կանգնած, հա, օրինակ եթե ասում ես տարվա եթե նայենք բյուջեն, առանց ոնց որ շատ մանրանալու, այն գումարները, որ հատկացվել են կիրառական հետազոտությունների եւ փորձարարական մշակումների համար, մոտ 9 անգամ քիչ են, քան ստե ֆունդամենտալ հետազոտությունների համար հատկացվող գումարները, որը ասենք չտեսնված բան է, էլի, աշխարհում, այսինքն կարծես թե ամբողջ մեր գիտական հետազոտությունների փորձարական մշակումների ոնց որ լոգիկան լինի աշխարհին գիտելիք տալը, երբ որ այդպես չպտի լինի, առաջնահերթը պետք է լինի մեր խնդիրների լուծումը, նույնիսկ այն ֆունդամենտալ հետազոտությունների մասով ինչ-որ սիներգիա պետք է ունենա մեր խնդիրների լուծման այդ նախագծերի հետ։ Եվ այստեղ մի երկրորդ կոմպոնենտն է կա, որ քիչ լինելով նաև կենտրոնացած է մենակ մի խնդրի վրա, պաշտպանական անվտանգային, որը շատ կարևոր խնդիր է, այսինքն կենսական նշանակության խնդիր է, բայց կան այլ անվտանգային խնդիրներ, հա, նաև, որոնց վրա մենք գումար չենք ծախսում, չկա որևէ պետական ոնց որ ծրագիր կամ չգիտեմ մարմին, որի առաքելությունը գիտական հետազոտությունների փորձարական մշակումների ոնց որ պատվեր իրականացնել այլ անվտանգային հարցերում, ասենք օրինակ, իսկ այդ այլ անվտանգային հարցերը բազմաթիվ են, էլի, այնպես չի, որ օրինակներ ասենք, չգիտեմ, պարենային անվտանգություն, սեյսմիկ անվտանգություն, հազար մի հարց կա, էլի, որ մեր համար կարևոր է, սա էլ ոնց որ երկրորդ խնդիրն է այդ ոնց որ հարաբերակցության մեջ, և անցած տարվա թերակատարումն էլ գալիս է նրանից, որ նույնիսկ այդ փոքր չնչին գումարը, որ հատկացվում է
ռակին, հա, պաշտպանական հետազոտությունի եւ մշակումների համար, նույնիսկ դա չեն կարողան իրականացնել, որտեվ, չգիտեմ, այնպես չի կառուցված այդ համակարգը, որ ուզենան ընկերությունները կամ ինչ-որ ինստիտուտներ դիմել եւ այդ գործընթացներով, այդ process-ներով աշխատել։ Վերջում խնդիրներ ունենում, ասենք սպասում են վերջում, որ պետք է արդեն պատրաստի, ոնց որ նմուշ լինի, իսկ այս աշխատանքները այնպիսին են, որ իրանք չես կարա 100% անած վստահ լինել, որ վերջում կստացվի ինչ-որ փորձանմուշ ունենալ։ Այսինքն պետք է դա բնույթն է գործի, հա, այսինքն պետք է գործընթացները այնպիսի լինեն, որ թույլ տան, որ հնարավոր լինի, ասենք, ոչ 100% անած սպասելի արդյունքով գալ, որը նույնպես արդյունք կլինի, այսինքն ինչ որ գործ արել ենք, ենթադրենք, այն ինչ որ մտածում էինք, որ կստացվի, չի ստացվել։ Կարա նաև այդպես լինի։ Ես իհարկե բայց հետազոտությունը անտեղի չի անցել, հիմա չի ստացվի, ծածկած գումարները։ Դամ կարող է ստացվի, կարող է էլի ինչ որ ժամանակապետ, չգիտեմ, 1-2 ամիս որ ստացվի։ Բայց այնքան խիստ են ոնց որ այդ process-ները, որ դա տեղի չի ունենում եւ այլ խնդիրներ կան։ Իսկ այն որանցս տարի թերակատարվել է, այսինքն ինչքան էր, 36 մոտապես միլիարդ բյուջեն է եղել գումարային այս երկու կառույցների, բայց ընդհանուր ծախսը եղել է 23.3 միլիարդ, եթե ճիշտ եմ հիշում։ Դե մոտապես 30%-ով թերակատարվել է, այդպես է դա նշանակում, դա։ Որը իհարկե չի կարելի ամբողջությամբ բացատրել հենց ռակի, եթե նույնիսկ ռակը ամբողջությամբ թերակատարեր, դա չէր բացատրի այդ տարբերությունը։ Ենթադրությունը ես մեկն էնա, որ ինչ-որ բաներ չեն հասցրել, չգիտեմ, ես դժվարում, այստեղ երևի պետք է ԿԳՄՍ նախարարության ներկայացուցիչներին կանչել եւ խնդրել բացատրեն, ինչի այդպես ստացվել։ Հնարավոր է նաեւ խնդիրներից մեկը նաեւ, որ քանի որ հիմա այս ակադեմիական քաղաքի պրոյեկտն է։ Տիգրան ջան, ակադեմիական քաղաքին հարցով կանրադառնա։ Հա, կանրադառնա, բայց մոտապես ասեմ, որ կարողա նաեւ խնդիրներ անումա, որ ասում են մեծ ներդրումներ հիմա չանենք, մեկ ամեջ տեղափոխելու ենք, հա։ Տեսեք, դուք ասում եք կանչեք այդ պատասխանատուներին, նախարարության իրենցից հարցրեք, հարցրել ենք եւ մի պատասխան ունեն, որը լիարժեք չի, բայց ինչ-որ արդարացման նման հնչում է, որ քիչ են հայտերը։ Ասենք այդ դրամաշրջային հայտերը հետազոտությունների համար, որ մրցույթը, որ հայտարարվում է, իրենք ասում են, որ չկա հայտ եւ դրա համար չի ծախսվում այդ գումարները, քիչ են հայտերը։ Իսկ այդ հայտերը քիչ լինելը կարող են, հա, այդպես նախարարությունն է, ԿԳՄՍ նախարարությունը։ Այո, այո։ Դե չէ, եւ մեկը եւ մյուսը, բազմաթիվ այդպես բաներ եմ կարդացել, որ դիտեք ինչ դա էլ իրանց խնդիրը։ Պարտադիր չի, որ այստեղ ասած լինեմ, բայց ես հետեւում եմ եւ տեսնում եմ, որ իրենք այդպես են բացատրում։ Տեսեք, դա բացատրություն կլներ, եթե դու, չգիտեմ, ինչ որ բարերարությամբ ես զբաղվում, հա, գումարներ ես տալիս ինչ որ մարդկանց, ինչ որ առաքելության շուրջ, եթե չկան, դե չես տալիս։ Բայց ամոչ խնդիրն է, որ գիտական հետազոտությունի մշակումներ պետք է անել պետական կարիքների ինչ որ խնդիրներ լուծելու համար։ Եթե այդ խնդիրները կան, ձևակերպված են, չնայած այնքան մենք գիտենք, որ այդքան էլ լավ չի, որ ձևակերպված են, ապա հարցը պետք է առաջանար, ո՞նց դա լուծել, եւ այդպիսի պատասխան տալը կլներ աբսուրդ։ Այսինքն, եթե նույնիսկ չկա դրա կատարողը, ուրեմն դու պետք է մի բան անես, որ դրա կատարողը հայտնի, որ դեպի այդ խնդիրը պետք է լուծել։ Քանի որ լոգիկան այլ է, ոչ թե պետական կարիքների շուրջ, պետական կարիքների համար գիտական հետազոտություններ, փորձարարական մշակումներ պատվիրելը, այդպիսի պատասխանը կարող է անցնել, հա, բայց մեր ամբողջ ոնց որ եւ սկիզբը եւ պայքարը ոնց որ գնում է նրա համար, հա, մեր նախաձեռնությամբ, որ պետք է առաջին հերթին պետական կարիքներից բխող գիտական հետազոտությունների փորձական մշակումներ պատվիրել, եւ այն 1%-ը, որ մենք անդադար ասում ենք, հա, դրա գերակշիռ մասը պետք է այնց ուղված լինի դրա այդ քննիների լուծման վրա, նույնիսկ ֆունդամենտալ հետազոտությունների դեպքում, հա, պետք է ինչ որ առաջնահերթություններ դրվեն ելնելով այդ կիրառական խնդիրների ոնց որ լուծման նախագծերի կարիքները բավարարելու համար, հա, իսկ մարդկային կապիտալով է պետք ընդլայնել, թե ենթակառուցվածքն է պետք ձևավորել, որ նաև այնտեղ այն մյուս ծրագրերի հետ ինչ որ ոնց որ բազմապատկող էֆեկտ լինի, հա, այսինքն ինչ որ սիներգիա առաջանա։ Դե ոնց որ այդ պատասխանը անցնում է, որովհետեւ լոգիկան լրիվ։ Ես ասեմ, հասկանում Տիգրան, որ ուրիշ է։ Պետությունը ոչ թե պիտի սպասի, հա, այդ հայտերին, այլ նախ ձևակերպի գիտական մշակումների իր լայն, հա, այդպես տեսլականը, ինչ գիտական համակարգ ենք ուզում, ինչ է պահանջվում գիտությունը, իսկ գիտությունը ինչպես պիտի լինի, ինքը ստեղծի, այսպես ասած, պատվերի համակարգը, թե երկիրը ինչ է ուզում։ Այո։ Բայց ես կարծում եմ երկիրը չգիտի, թե ինքը ինչ երկիր է լինելու, եւ այդ իմաստով չի կարողանում ասել, թե չի կարողանում ձևակերպել այդ գիտական ընդհանուր, հա, մոտեցման խնդիրը, որ ես սա եմ ուզում իմ երկրի համար։
Որտեվ տեսեք, հիմա դուք ասում եք, որ իսկապես շատ-շատ մեծ է բյուջեն տեսական հետազոտությունների համար եւ շատ փոքրիկ։ Ֆունդամենտալ։ Այո, ֆունդամենտալի համար շատ ավելի է հատկացվում, քան կիրառականի համար, այսպես կարճ բառերով ասենք, բայց այնտեղ թերակատարումը շատ ավելի մեծ է ստացվում, ինչքան շատ են հատկացում, այնքան թերակ, այսինքն այդ տեսական ուսումնասիրությունների կամ ֆունդամենտալ ուսումնասիրությունների համար նույնպես չկա այդ ոնց որ դա, այսինքն էլի դու պիտի կարողանաս որպես պետություն պատվիրատու լինել եւ պատվեր իջացնել, այսպես ասած, գիտական շրջանակներին։ Դե հա, ես կարծում եմ, ոնց որ ասացինք մի քանի անգամ, սա ցույց է տալիս, ոնց որ այդ կառավարման համակարգի տկարությունը, այսինքն որոշում կայացնողների տկարությունը այս խնդիրը լուծելու։ Մենք արդեն, եթե ասենք 21 թվականին կարելի էր ինչ-որ չափ բավարարվել, որ առաջին ոնց որ գործողությունը նաեա, որ ավելացվում են գումարները հենց ֆունդամենտալ հետազոտությունների վրա առաջին հերթին, որտեվ այնտեղ արդեն ճոր ձևակերպված ծրագրեր կային, կարելի էր սկսել հենց այդ բանը իրականացնել, ապա, չգիտեմ, 22, 23, 24 թվականին արդեն անընդունելի է, որ մենք այս ժամանակ չենք կարողացել այնպիսի խնդիրներ դնել կամ ձևակերպել, որ մեր կիրառական հետազոտությունների փորձական մշակումների բյուջենը արդեն, չգիտեմ, դավ գոնե հասած լինի այն չափին, ինչքան ֆունդամենտալն է, հա, կամ գոնե դրա կեսը լինի, հա, բայց մենք տեսնում ենք 9 անգամ տարբերություն այս տարվա բյուջեի մեջ։ Դա ոչ չտեսնված բան է։ Այդ երկրների փորձը ոնց է, այդպես հավասարաչափ են բաշված, թե գուցե նույնիսկ հակառակ պատկեր։ Չէ, մենք տեսել ենք, որ հակառակ պատկերն է, այսինքն գոնե այդպես կեսից ավելը գնում է կիրառական հետազոտությունների փորձարական մշակումների վրա, իսկ ասենք այնպես երկրներ, ինչպես Սինգապուր, Իսրայել, այնտեղ որ գերակշիռ մեծամասնությունն է գնում այդպիսի աշխատանքների վրա, մեր մոտ կարծես ոնց որ հակառակն է, այսինքն եւ իմաստը դրա ոնց որ չենք հասկանում, էլ այսինքն ինչի ենք մեր հարկատների գումարները այս ձևով ծախսում, հարցնելու չէ պետքա քչացնել, դեղից քիչ է իրական, մեր ընդհանուր հնարի մոտապես 0.35%-ն է պետական հատկացումները, բայց պետքա հենց ավելացնել են իրական հետազոտությունների մշակումների մասը պետական ոնց որ կարիքների շուրջ, էլի այստեղ առնվազն կարելի է սկսել ինչ որ նախնական ինչ որ ծրագրերից, որոնք ակնհայտ են, որ պետք են մեր պետության համար, ինչ որ նախագծերից, դրանք ոնց որ հանդհատ առաջարկում են, ոնց որ շատ նույնիսկ կարիք չկա այդքան շատ մտածելու, հա, այսինքն եւ դրան զուգահեռ կարելի է զբաղվել այդ ձեր ասած քաղաքականության ռազմավարության մշակման, որը ուղղակի խնդիր չի դրվել, հասկանում եք, կարծես թե մարդիկ սպասում են, որ այն ռազմավարությունը, որ պետք է արդեն մի քանի տարի է գրի, բայց չի գրում ԿԳՄՍ նախարարությունը, դա այդ խնդիրը լուծելու, բայց այդպես չի կարող լինել, որտեվ իրանք գրելու են մենակ իրանք մանդատի շրջանակում կատարվող աշխատանքների ռազմավարությունը, որը հիմնականում ֆունդամենտալ հետազոտությունների հետ է կապված, իսկ ընդհանուր գիտական հետազոտությունների եւ փորձական մշակումների պետական ռազմավարություն կամ նորարարության եւ համատեղ նորարարության ռազմավարությունը շատ ավելի լայն ոնց որ բան պետքա ծածկի, հա, բնագավառներ եւ պետքա մի քանի նախարարությունների համագործակցությամբ տեղի ունենա, իսկ ավելի ճիշտ երևի պետքա ավելի բարձր ոնց որ կառավարության հազարական ինչ որ մի մարմին, որը հա այդպես մի քիչ ավելի բարձր բանկ ունենա կամ այո, որտեվ եւ դա պետքա հանձնարարվի, եթե դա պետքա տեղի ունենան մի քանի նախարարությունների համատեղ աշխատանքով, դա պետքա հանձնարարվի կոնկրետ խնդիր դրվի, որ իրանք անեն, որտեվ ինստինքյան իրանք դա ոնց որ չեն անել, էլի, և դա այլ եմ ասում, ցույց է տալիս ոնց որ որոշում կայացնողների տկարությունն է հարցը, որ չեն կարողանում մինչև այսօր դա անել։ Ես անցած տարվա փաստացի ծախսերը ընդհանուր եղել են ավելի քիչ, քան նախանցած տարի։ Չնայած բյուջետավորվել է ավելի շատ, քան նախանցած տարի, բայց ծախսվել է ավելի քիչ, քան նախանցած տարի։ Երբ որ խոսում են առաջնահերթությունից, իհարկե հիմնականում, ասենք, ի՞նչն է իրենց հասանելի, միջազգային միտումները, աշխարհում գիտական միտումները, բայց այդ միտումները կարող ընդհանրապես կապ չունենան մեր խնդիրների հետ։ Այդ չի նշանակում, որ դրանցով մենք չպետք է զբաղվենք, բայց առնվազն պետք է համադրենք դրանք մեր ոնց որ կարիքների հետ։ Եվ եթե դա չես անում, դու ասենց ակտիվ գործունեություն ես անում, ապա մի օր կարող է ականհայտ դառնա, որ ասենք ինչ-որ մի մասը քո արածի, այդքան էլ արդյունավետ չի քո խնդիրների լուծման տեսանկյունից։ Բայց եթե նույնիսկ մի պահ ենթադրենք, որ այդ լոգիկան վերստմենք որպես հիմք, մեկը իրանք փաստացի տապալում են այդ գործնայությունը, որովհետև չեն կարող, ոնց կարող ես արագ դա անել, պետքա լիքը մարդ ներգրավես, չէ, արտասահմանից առաջին, որովհետև ներսում հասունացնել այդքան գիտնական դա արագ process չի, բայց չեն կարողանում, փաստորեն իրանք այնպես proactive չեն զբաղվում, իրանք ունեն մի քանի ծրագրեր, որոնցով արտասահմանյան օտարիքի գիտնականների կարող են տեղափոխվել Հայաստան եւ գործնայություն ծավալել,
բայց ես չեմ տեսնում ակտիվ, պրոակտիվ գործունեություն, հա, այսինքն երբ որ դու գնում ես եւ այդ մարդկանց փաստացի ոնց անեմ, hiring, հա, անգլերեն ասում ենք, աշխատանքի ես վերցնում, հա, իրենց համոզում ես տեղափոխվել Հայաստան, recruiting ես անում, հա, ոնց անգլերեն ասում են, այդ process-ը ես չեմ տեսնում իրանց մոտ։ Հետո շատ կարևոր է, որ հատ-հատ ինչ-որ ուղություններում չանես, եթե ինչ-որ ուղություններ որոշվեց, որ կարևոր է, ապա մի խումբ ավգոնը, մի փոքր խումբ պետքա ցոր բերել, որ որ ինքը վակուում չաշխատի այդ մի մարդը, ինքը գործընկերներ ունենա, գոլեգաներ ունենա, եթե նոր ուղությունը ասեն, կամ եթե Հայաստան կա ինչ-որ իմասը, ապա համալր ես, հա, այսինքն այդտեղ ոնց որ պետքա լուրջ ներդրումներ կատարել եւ նաեւ պրոակտիվ գործել, որոնք մենք չենք տեսնում հաստատել, այսինքն մի ժամանակ շատ էր օգտագործվում գիտնականների ներգաղթ եւ ավելի շատ նկատի էր առնվում ոչ թե հա բերել դրանք այլ ազգի գիտնականների, որոնց անհրաժեշտություն կան կոնկրետ ասենք այսինչ ազգի կամ այսինչ ազգի կամ այսինչ համալսարանի կամ այսինչ ինստիտուտի կոնկրետ այս գիտնականի քարիքը Հայաստանի այս բնագավառում կա, այլ ընդհանուր այդպես խոսում էր հայ գիտնականների վերադարձի, հա, կամ ներգաղթի մասին, եւ այդպես անդրել էին գիտնականների ներգաղթ։ Ես չգիտեմ, էլի հիմա ձեր ասածը դրա հետ որոշ չափով բռնում է թե չէ, բայց ոնց որ թե ինքը լոզունգի ցանկում կարծես թե չանցավ։ Տեսեք, ինչ որ մի քանակի մարդիկ եկել են, բայց իմ իմացածով ասենք դա երևի չի անցնում մի 20 հոգուց, էլի, ասենք այս մի քանի տարվա մեջ, ու դրանց մի մասը նաև եղել են մարդիկ, ովքեր արդեն տեղափոխվել էին Հայաստան կամ հեսա տեղափոխվում էին առանց այն, էլի, այսինքն պրոակտիվ աշխատանք չի կատարվել ու չի կատարվում ինչև այսօր, որպեսզի այդ հարցում մենք փոփոխություն ունենանք։ Ես նույնիսկ գիտեք ինչ հարց, ես մտածում եմ, որ եթե մենք ինչ-որ մարդկանց գնալու ենք, նույնիսկ համոզենք, որ իրանք տեղափոխվեն Հայաստան, շատ կարևոր է, որ իրանք տանք ավելին, քան գիտեք, կարա գաք են ինչ-որ անում եք այնտեղ, գաք էստեղ անեք։ Իսկն իրանք ինչ-որ, որտեվ նույն պայմանները, նույն միջավայրը մեկա դժվար է ձևավորել, հա, չես կարողնա սկզբում առնվազն նույն պայմանները իրանք տալ, ազատությունը, ռեսուրսները, ոնց որ իրանք այնտեղ ունեն։ Եթե դու, եթե մարդը ասենք պետք է համեմատի զուտ իր հնարավորությունների տեսանկյունից, ասենք գիտելիք ստեղծել հնարավորությունների տեսանկյունից, շատ բարդ կլինի իրան համոզել, դրա համար պետք են հավելյալ ինչ-որ մոտիվացիոն բաներ, որը իրանց կօգնի Հայաստան գալ։ Դա կարա լինի օրինակ իրանց ցույց տալ իրանց արածի կապը երկրի զարգացման հետ, երկրի խնդիրների լուծման հետ, որ մարդը ասենք կարողանա, ես էստեղ կարողա մի հատ մեծ, ես իմ համակարգի մեջ ինչ-որ արդյունք տալ, կարողա տամ, կարողա չտամ, հա, տեսանելի, իսկ էստեղ ես կարող եմ գալ եւ մեծ ազդեցություն ունենալ երկրի ապագայի վրա։ Իսկ իմ արածը կոնկրետ ես կզգամ, ասենք մի 10 տարի հետո, որ ես մեծ ներդրում եմ արել, դրա պատճառով փոփոխություն ա եղել։ Եվ դրանից մարդը կարա իրան բավականին մեծ մոտիվացիա ունենա։ Հա, բայց քանի որ այդ կապը մենք չենք տալիս, հա, մենք խոսում ենք ընդհանուր գրակ, մեր մոտ նույնպես կտպագրվեք, կարողա, չգիտեմ, ինչ որ տեխնոլոգիաներ ստեղծվեն, դրանք փոխանցվեն, ես իմ արդյունաբերությունն եւ այլն, դա մոտիվացնող չի այդքան, էլի, մարդկանց համար։ Իրան քիչ առաջ մենք խոսեցինք, որ անհրաժեշտության մասին, հա, միջգերատեսչական մի մարմնի, որը կունենա հանձնարարություն երկի առաջի դեմքերից եւ կձևակերպի պետության պատվերը ընդհանուր գիտությանը, բայց ես հիշում եմ, որ մենք այս տաղավարում կամձեմ կամ գիտուժի մեկ այլ անդամի հետ խոսել ենք նաեւ միջգերատեսչական կամ չասեմ, գուցե նույնիսկ այս միջգերատեսչական մի մարմնի մասին, որը տես կզբաղվի գիտության գիտելիքի տրանսֆորմացիայով, այսինքն տեսական գիտելիքը տեխնոլոգիական, հա, կիրառման եւ հետո առետրայնացման, այդպիսի մի մարմին արդեն ունենք, թե որտեւ արդեն արագին ժամանակ է դրա մասին խոսվում է։ Կա այդպիսի օղակ, որը դրանով կզբաղվի։ Երևի ինչ որ մի մասով մի հատ նախատիպ ստեղծվել է, որը դեռ արդյունքներ կերևա, հիմա մոտակա ժամանակներում տալիս է թե չէ, ստեղծվել է վարչապետինքից գիտության եւ տեխնոլոգիաների զարգացման խորհուրդը, որը պետք է հանդիսանա հարթակ, որտեղ պետք է առաջադրվեն նախագծեր կապված երկրի ոնց որ կարիքների հետ, եւ թե հաստատվեց, դա գնա ոնց որ կառավարություն հաստատվի եւ իրականացվի, հա, հիմա այդ խորհրդի աշխատանքային խմբեի մեջ նաև մենք ենք ներգրաված, առնվազն մեր անդամներից կան, գիտուժի անդամներից կան խորհրդի մեջ նաև, բայց ոչ որպես գիտուժի անդամ։ Այո, այո, բայց ոչ որպես գիտուժի անդամ դուք եք։ Որպես գիտուժի անդամ ես օրինակ ներգրաված եմ երկու աշխատանքային խմբերի աշխատանքի մեջ, եւ հիմա ոնց որ երևի մոտ մի ամիս հետո պետք է առաջադրվեն որոշ նախագծեր արդեն այդ խորհրդին, եւ կտեսնենք ինչպես կգնա, հա։
Բայց մեկա դեռ էս բանին չի գնում, ասենք նույն ռազմավարության մասն խոսակցությունը, որը կարելի է որպես առաջին քայլ ընդունել, որ եթե գիտենք մի քանի որոշ ակնհայտ ծրագրեր, որ պետք է իրականացնել, որոնք կոնկրետ արդյունք կարող են ունենալ, կարելի է սկսել դրանից, բայց շատ կարևոր է նաև դրանց մեկնարկի հետ զուգահեռ սկսել այդ ռազմավարության, քաղաքականության մշակումը։ Ինչով լավ է խորհուրդ հետ առումով, որ ինքը հենց գերատեսչություններից դուրս է, ավելի ոնց որ բարձր մակարդակի է ստացվում ինքը, որտեղ եթե թողենք սա ինչ որ մի գերատեսչության ոնց որ մեջ, դա չի կարող ամբողջ պետական քաղաքականությունը մշակվի, էլի թողնել իրանց վրա, որ իրանք ինքնուրույն համագործակցելով այդ խնդիրը կլուծեն, պետք է հանձնարարվի, հա, եթե նույնիսկ իրանցով նախարարություններով պետք է ինչ որ մասերը պետք է հանձնարարվի կամ հանձնարարվի, որ միասին ինչ որ բան մշակեն։ Օրինակ ես տեսել եմ երկրների օրինակներ, որտեղ իրանց ռազմավարությունը, ասենք, հետազոտությունների եւ նորարարության համատեղ, ասենք, կատարել են երկու նախարարություններ, հենց այդպես է գրված, հա, այդ ռազմավարության վրա։ Մեր մոտ այդպեսի հանձնարարական դեռ չի եղել։ Հիմա, բայց այս խորհուրդը ինքը ոնց որ պատվիրատու մարմին չի ամեն դեպքում, ինքը ունի մեծ բյուջե, այն կարգի, որի մասին մենք խոսում ենք, հա, այսինքն այն, որ կարող է մեզ մոտեցնել այդ 1%-ին ՀՆԱ-ի, եւ ունի ոնց որ այդպես մեծ լիազորություններ, այդ պատվերը ձևավորելու գործիքներ եւ այլն։ Շատ կարեւոր է, որ ինչ որ մի մարմին ձևավորվի, որը կլինի հենց այդ երկրի կարիքներից բխող նախագծերի պատվիրատուն։ Տիգրան, քիչ առաջ տվեցիք ակադեմիական քաղաքի անունը, ես ասացի, որ քիչ անց դրանք անդրադառնանք։ Ըստ էության հրապարակումից հետո, որ ստեղծվում է, հա, ծրագրի հրապարակումից հետո մի տեսակ սպասումի վիճակ կա եւ ենթակառուցվածքների մեջ գիտական կամ չեն արվում կամ շատ քիչ ներդրումներ են արվում, մտածելով, որ երբ որ կստեղծվի այնտեղ, նոր կսկսեն անել եւ գուցե նաեւ այս միտումն է, հա, գիտության համար հատկացված գումարների թերակատարման պատճառը։ Կարող է լինել, հստակ պատասխանություն եմ, դա թող իրենք ասեն, բայց որ դա կարող է լինել, նաև հուշում է այն, ինչ որ վերջին որ նախարարի հարցազրույցն այցինք, այնտեղ խոսվում էր, որ որպեսզի կրկնակի ինչ որ ծախ չլինի կամ ասենք հիմա չներդնենք, հետո պարզվի, որ դա պետքա տեղափոխենք, ոնց որ հիմա այտենց ինչ որ զգուշ ենք մոտենում, հա, կարող է տեղափոխում ենք որոշ նախագծեր, որը իրականում ասենք ի սկզբանե դրվել է սխալ նպատակ, որը հենց ինչի ասխալ նրանով, նպատակը որ պետք է ամեն ինչ տեղափոխենք, հա, ու մի հատ էլ խոսացվել էր, որ ասենք բոլոր ինստիտուտները պետք է միավորվեն համալսարանների հետ, հիմա ինչ որ ուրիշ խոսքեր են սկսում օգտագործել, բայց հենց դեռ հստակ չի, հա, ինչի նկատում են դրա տակ։ Հա, սկսել են օգտագործել, որ ոչ բոլորը, հա, ոչ բոլորը, բայց մեկը այդ հարցին չի պատասխանում, էլ ասենք օրինակ մեր հիմնական խնդիրը նրանում էր, թե հենց գիտահետազոտական ինստիտուտները, ասենք նույն ակադեմիայի մեջ գտնվող բոլոր ինստիտուտները կամ Ալիխանյանի ազգային լաբորատորիան, դրանց նպատակա դրվել միավորել, թե չէ, այդ հարցի պատասխանը դեռ չունենք, էլի։ Թե չէ, միշտ էլ կարելի է ասել, չգիտեմ, ինչ որ նախարարության տակ ինչ որ կազմակերպություն կա, որը ֆորմալ երևի գիտական նաև հետազոտություններով զբաղվում, իրան չենք միավորելու, իհարկե, այդ ասել դտեսեք ոչ բոլորն են, կամ ասենք խոսել ցեղասպանության ինստիտուտի մասին, որը ոնց երևի բարդ է տեղափոխել, թե չէ դա էլ կտեղափոխեին, կամ ասենք մատենադարանը, հա, այդ օրինակները մեր հարցի պատասխանը չեն տալիս, էլի։ Մեր հարցի պատասխանն է, լավ, հիմա ֆիզիկապես հնարավոր չէ, բայց մենակ ֆիզիկապես տեղափոխումով չեք որոշում, կա նաև այլ պատճառներ, ինչ-որ բաներ պետք չի միավորել, չէ, այո, Տիգրան, ես տեխնիկա պատճառներ կա, հիմա այդ ամեն ինչը կարծես ոնց որ որոշել ենք, որ պիտի տեղափոխենք, հիմա մտածում ենք ոնց անենք, երկակի ծախսեր ինչ-որ կամ անարդյունավետ ծախսեր չանենք, առաջին խնդիրը հենց այդ առաջի որոշման մեջ է, որտեղ մեր համար ավելի կարևոր է այսօր մեր գիտական հետազոտությունների եւ մշակումների կարողությունները զարգացնել բխելով մեր երկրի կարիքներից, ու դա անել արագ, հա, եւ ոչինչ չի խանգարում, մենք դրա մի մասը, այն ամենակարևոր մասը այսօր սկսել անել եղած ենթակառուցվածքների վրա, թե ինչի ենք որոշել, որ պետքա տեղափոխենք, հետո դրանով խնդիր ստեղծում, որ հիմա չեն կարող ըստեղ զարգացնել, որտեղ որոշել ենք, որ տեղափոխելու ենք, ոնց որ տարօրինակ է, հասկանում եք, սա ոնց որ չի կարող, լրիվ ուրիշ լոգիկա է, ոնց որ ենթադրությունները բերում, որ ինչ-որ ուրիշ պատճառներով այս ամեն ինչը արվում, որտեղ պարզ լոգիկա է, եթե մեզ կարևոր է զարգացնել, ինչի ենք մենք ինքներս մեզ դանդաղեցնում, այս թանկ ժամանակը կորցնում, հա, այս թանկ ժամանակը կորցնում, մենք ինքներս դանդաղեցնում, երբ որ այս արդեն քանի տարի է մեզ պետք է այդ ներդրումները անել, եւ այսօր պետք է անել այդ բոլոր ներդրումները եղած կարողությունների մեջ, եթե պետք է նոր կառույցներ արագ ձևավորել, տարածքի խնդիր հավանաբար իրականում չունենք, այնքան ազատ տարածքներ կան, որ ասենք չեն օգտագործվում,
Հա, կարելի է նոր իրավաբանական անձեր ստեղծել, եթե կարևոր է, հա, կարևորը արագ զարգանա այդ ամենը, այլ ոչ թե որոշել ենք ամեն ինչ միտեղ միավորենք, կենտրոնացնենք, դվաբար այս էթիկ սպասի։ Ինչի ենք որոշել։ Ինչ ա դա մեզ տալու մեր խնդիրների լուծման համար։ Տիգրան, Այսօր հնարավոր վաղը է, որ ասենք խորհուրդը ձեր վարչապետին կից ստեղծված, այդ խորհուրդը կարողանա, թեպետ շատ դժվար բան է, բայց կարողանա նաև որոշակի բովանդակություն հաղորդել այդ ակադեմիական քաղաքին, որովհետև ես ինչքան հետևել եմ, ինչքան զրուցել եմ, հա, այդպես գիտական շրջանակների հետ, ծրագրից բացի, որը հա այսպիսի բան ենք ստեղծում, բովանդակային մաս գրեթե գոյություն չունի։ Եվ հետո ձեր հարցազրույցներն էին նայում 1-2 օր առաջ, ես տեսա, որ դուք այն կարծիք եք, որ գիտության կազմակերպման եղանակները պիտի բազմազան լինեն, գիտության հետազոտական աշխատանքների, այսինքն ոչ թե գիտական ինստիտուտները կցված լինեն համալսարաններին կամ այսինքն համակարգեր լինեն, ինչպես շատ երկրներում կա, որոնց մեզ թվում է, թե այդտեղ զուտ համալսարանական միայն միջավայր ու հետազոտություններ են կատարվում։ Տեսեք, դա մեր կարծիքը չի միայն, մենք ուղղակի լսել ենք այդ փաստակները շատերից եւ համարում ենք դա հիմնավորված, որ մի տեսակի կազմակերպման ձև դա այդքան էլ ճիշտ չի։ Դրա մասին են ասում մեր ինստիտուտները, դրա մասին են ասում Գիտությունների ազգային ակադեմիան, դրա մասին է խոսում միջազգային փորձը։ Իսկ եթե մի քիչ ուղղակի ժամանակ ծախսեն մարդիկ, ուսումնասիրեն կամ գոնե լսեն այն հղումները, որ տալիս են իրենց, մասնավորապես նաև մենք, այլ ոչ թե դրանք ոնց որ ասենց բաց ուղղակի ասում ես, կարծես իրենք ոնց որ չեն ուզում լսեն, էլի դա։ Նույնիսկ այն երկրները, որտեղ գնում են իրանք ինչ որ օրինակներ նայելու, նույնիսկ այդ երկրներում գնում են ինչ որ մի հատ նեղ օրինակ նայելու, չեն նայում ավելի լայն այդ երկրի համակարգը ոնց է աշխատում։ Եվ դա արդեն, եմ ասում, ինչ որ բերում է որ այն ընդհանրությունների, որ կարող պատճառները այլ են։ Որտեղ աշխարհում այդ ամեն ինչը կարելի է շատ լավ, ասենք շատ պարզ գոնե հասկանալ, որ չի կարելի միանշանակ որոշել։ Օրինակ, մի անգամ այս օրինակ, այսինքն ու պատճառ, երբ որ այդ հարցերը տրվում են նույնիսկ, հա, այնպիսի պատասխաններ են տրվում, որ ոնց որ պետական գործիչների համար ուղղակի աբսուրդ է այդպիսի իրենցից պատասխան լսել, հա, տարօրինակ է, ես կասեի։ Օրինակ, մի անգամ հարցրեցին այդ աշխանը հիմնադրամա չէ ձևավորվել ակադեմիական քաղաք, որը աշխատանքային խմբերի ոնց որ գործունեությունն է համակարգում։ Մենք էլ ենք այդ քննարկումներից մեկի ժամանակ եւ մասնակիցներից մեկը, ինչ որ ինստիտուտի ներկայացուցիչ չեմ հիշում, հարցրեց, թե ինչու ենք որ օրինակ Գերմանիայից ակադեմիական քաղաքի մենակ մոդել ուզում սովորել, երբ որ Գերմանիան շատ մեծ փորձ ունի համալսարաններից անկախ ինստիտուտների, որի պատասխանը մեր ոնց որ պետական մարմնի ներկայացուցիչ այն էր, որ պետք չի Հայաստանը Գերմանիայի հետ համատել, այլ պետք է համատել Բեռլինի հետ։ Որը, գիտեք, ոնց որ տարօրինակ է, որ պետական այրը կարող է, ասենք, պետությունը համատել քաղաքի հետ, էլի, որտեղ ասենք ֆինանսատիվն է ուղղակի բան արել, բայց Բեռլինից քիչ են գետը, պարզամիտ համեմատություններ, հա, ոնց որ շատ տարօրինակ է, որտեվ բնակչությունով չես կարող մենակ չափել, հա, դու պետք է համատես, ասենք, ինչ խնդիրներ պետք լուծել։ Բեռլինը չունի արտաքին անվտանգային խնդիրներ միջազգային բանում, հա, Գերմանիան ունի խնդիրներ։ Բեռլինի անվտանգային խնդիրները ապահովում է պետությունը, որի մեջ ինքը գտնվում է։ Հայաստանը պետություն, չգիտեմ, քաղաք չի, այլ պետության մեջ։ Հայաստանը պետություն է, միջազգային ոնց որ բանի հարաբերությունների սուբյեկտ է։ Այ հարաբերապատիկ ավելի սրված անվտանգային խնդիրներով։ Էլ չեմ ասում, հա, որ ավելի այդպես խնդիրներն են, հետեւաբար այդ իսկ ինստիտուտների իմաստը հաճախ լինում է հենց պետական, ասենք, խնդիրներ պետական ինստիտուտների, էլի, այսինքն տեսեք, մի ուրիշ ձևելի փորձեմ բացատրեմ, երբ որ լոգիկան մի քիչ ուրիշ ձևա պետք նայել, հա, պետություն ունի խնդիրներ, իրանց պետքա լուծելու գործիքներից մեկը դա գիտական հետազոտությունն ու մշակումներն են, որի պատվիրատուն պետությունը պետքա հանդիսանա, պետք է այդ կարողությունները ձևավորի, հա, այսինքն հարկատների գումարից հավաքած բյուջեից, պետական բյուջեից պետքա այդ գործը անի, որպեսզի արդյունավետությունը պետական համակարգի, պետական կարողությունների անվտանգային հարցերում կարողանա բարձրացնի, մրցունակ լինի աշխարհում։ Երբ որ այսինքն առաջին ֆունկցիան կարևոր դա պատվիրատուն է, եթե դու գիտես ինչ ես ուզում, արդեն հարցը առաջանում, թե ով է կատարելու դա։ Երբ որ կատարողները հասկանում ես, որ ասենք ամբողջական չեն, լրիվ չեն, այսինքն մասնավորի հույսին չես ուզում մնաս, օտարի իրակառուցների հույսին չես ուզում մնաս, հարցը առաջան որոշ ուղություններում շատ կարևոր է պետական կատարողների համակարգ ձևավորել։ Դրանց գլխավոր ոնց որ կարևոր հատկապես պետական կայքներից բխել բխող խնդիրների դեպքում, դա հենց պետական ինստիտուտներն են, որոնք ամբողջ խնդիրը, ամբողջ գործը ինչ որ ուղղության մեջ իր առաքելության շրջանակներում, որը հիմնադրման պահից կամ վերաձևավորման պահից դրվում է, հա, կատարել գիտական հետազոտությունների փորձական մշակումներ եւ չշեղվել այլ հարցերի վրա։
կարող է նաև որոշ խնդիրներ լուծել համալսարանները, հա, գիտատեսական համալսարանները, բայց չես կարա մենակ համալսարանների հույսով դա անել։ Ոնց որ այս հերթականությունը, քանի որ ընդհանուր լոգիկայի մեջ չի երևում, հա, այսինքն այլ բաների մասին են խոսում, մեզ պետք է top 500-ում չգիտեմ համալսարաններ, որ նույնպես կարևոր է, բայց դա էլ է միջոց, այսինքն երբ որ մենք ունենայինք, հասկանայինք մեր խնդիրները, առաջին խնդիրը դնեինք այդ խնդիրների ձևավորման համակարգը ձևավորելը, պատվերի ոնց որ ձևավորման համակարգը ստեղծելը, հարց կառաջանալ, իսկ ինչ համալսարաններ են մեզ պետք, հա, էլի թողնի top 500-ում, բայց ինչ ուղղություններում պետք է ուժեղանեն, այդ դեպքում ավելի իմաստավորված կլիներ, բայց հիմա մենք դրել ենք abstract, մենք ուզում ենք top 500-ում համալսարան, հետո կձևավորենք ինչ ենք անում, բայց փոխանակ զբաղվենք նույնիսկ, լավ, ենթադրենք մի փոքր ասել ենք, բայց փոխանակ զբաղվենք այդ բովանդակության ոնց որ ստեղծումով, չգիտեմ, բանենք, ասենք, պոպուլիզմով ենք զբաղված, ճարտարապետությունն ենք հա, այնտեղ ճարտարապետներ ենք վարձել, իրանք արդեն հատակագից են մշակել, ծր սայլակը ձյուց արչև ուղղի էլի։ Տիգրան, մեր ժամանակը սպառվել է, շնորհակալ եմ հետաքրքրի զրույցի համար, նաև ձեր և գիտուժի այդպես մտահոգ գործունեության, սրտացավ գործունեության համար ենք շնորհակալ։ Ձեզ են շնորհակալություն լուսաբանելու համար։ Իսկ մենք շարունակ ենք տաղավարի եթերում քննարկել մեր գիտության կրթության խնդիրները ամենատարբեր դիտանկյուններից։